Կրկին ողջույն, այսօրվա իմ տեսանյութում կպատրաստեմ փոքրիկ պիցաներ, մինի պիցաներ, այսպես ասած, ձերքիս տակ եղած բաղադրիչներով, ունեի մի քանի լոշեր, այսպես ասած, եթե կարելի այդպես ասել, երշիկ, լոլիկ, պանիր, մայոնեզ, կանաչ պղպեղ, կանաչի ըստ ճաշակի և կարծում եմ այսքանն է։ Իհարկե դուք կարող եք վերցնել ձեր սիրած բաղադրիչները, ինչպես որ ցանկանում եք, ինչպես որ սիրում եք։ Ինձ մոտ իմ ձեռքի տակ այս տեսակ բաղադրիչներն էին և ես այսպիսի պիցա պատրաստեցի, այն շատ համեղ է, շատ հագեցնող, այսպես ասած, հատկապես հարմար է առավոտյան նախաճաշին ուտել, նախուտեստ որպես։ Եվ շատ բան չունեմ ասելու, սիրելիներս, ուղղակի դիտեք մինչև վերջ տեսանյութը և ձեզ բարի դիտում եմ ցանկանում, չմոռանաք կիսվել այս տեսանյութով ձեր ընկերների, ձեր բարեկամների հետ և ձեր հավանությունը տակ։ Շնորհակալ եմ նախապես։